Սա ինչ է նշանակում։ Ես չեմ համարում, որ Հայաստանում այսօր հակակոռուպցիոն պայքարը պատշաճ մակարդակի վրա է։ Կաշարք են վերցնում, ով որտեղ պատահի։ Հակակոռուպցիոն կոմիտեն դրա համար ենք ստեղծել։ Ամենաբարձր աշխատավարձերը նշանակել ենք, այսինքն բոլոր կանոններին համապատասխան ստեղծել ենք, որ մենք գնանք մեր գործերով զբաղվենք։ Հրատապ գործերով։ Եվ ես ակնկալում եմ, որ մենք ստեղ, իսկ հաջորդը, տեսեք, և սա ուզում եմ ասել ուղիղ, 2018 թվականից ես ինքս հրապարակային եմ հայտարել, որ քրեական գործերը ուղորդելու, ասելու, թե սենց պտի գնա, նենց պտի գնա, պրակտիկայից, մենք պետք է հրաժարվենք եւ մենք այդ ճանապարհով գնացել ենք։ Եվ չի եղել որևէ մի քրեական գործ, որը առաջ չգնա քաղաքական կամքի բացակայության պատճառով։ Այսինքն, ստեղ, ինչպես ասում են, քարտ բլանշա։ Հայաստանի Հանրապետությունում անձեռնմխելի մարդիկ չկան։ Բայց հիմա մենք կարող ենք վտանգվել, ուրիշ վտանգ ստեղծել, որ էլի վերնագիրը հայտնում, որ ես ինչի դեմ գործ հարուցեցինք, բռնեցինք, ձերբակալեցինք, ես արինկեն, արինկեն, արինկ, հետո մեկ էլ այդ մարդկանց տենա սրճանում նստած սուրճ խմելիս, բայց ես ինչ աղե դե բաց թողեցին։ Բայց մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ մենք արդարադատության ստանդարտի մեջ էլ պտի բան անենք, կողմնորոշվենք, որովհետև կալանքը և բանը պատիժը պետք է իրարից տարբերել։ Մյուս կողմից մենք գլուխ ենք գովում, ասում ենք մենք Եվրոպայում բանտային բնակչության թվով ամենացածր ցուցանիշներից ունեց երկրներից մեկն է, և դա մեզ համար լավ ցուցանիշ է, որ մեր բանտում հնարավորինս քիչ մարդիկ կա, այստեղ իրականում դիլեմաներ կան, և արդարադատության ստանդարտի վերաբերյալ մենք պետք է պատկերացումներ կազմենք, բայց քանի որ չկան դատավճիռներ, ասենք ինչ-որ մարդիկ հավերժ քաղաքից չբացակայելու ստորագրություն ունեն, հələ պետք է լինի ինչ-որ պատճառներով, միջնորդություններով քաղաքից է կբացակային, Մոնտե Կարլոյել կգնան, մնացած տեղերն էլ կգնան, և քիչ Երևանի սրճարանում կհանդիպեն մարդիկ իրանց, հələ ուրիշներն էլ Սփյուռքը և այլն Մոնտե Կարլոներում կնկարի ռեստորաններում կգցի սոցիալական ցանցեր։